Այսօր երկնային գուրախացան, ընդերկրավորած նորոգման, այսօր մանդուս երկրեց որոմ է զրկության, իսկ ես տես լուսապած եմ գերաբայցած, որնեսի եմ սրբեսի, զավսած ջուրս եւ դարմանադունս այս նշանակ։ Աստվածօրն է այս կենտրոնը, աստվածօրն է ձեզ, ձեր ձեռքին, ձեր մտքին պայծառություն եւ ուժ կարողություն պարգևի փրկելու հազարավոր մեր անուշ սրաների կյանքերը։ Այսօր սրանում եմ 4 տարի, որ գործում եմ զինվորի տուն, վերականգնողական կենտրոնը, եւ այս ընթացքում հաջողվել է շուրջ 6000 մեր տղաների, արդեն կարող ենք զեկուցել 6000 մեր տղաների վերականգնողական, բուժական, կրթական, մշակութային, կենցաղային բազմաթիվ ծրագրեր իրականացնել։ Այդ ամենը հնարավոր է եղել հավաքագրելով շուրջ 12.5 միլիոն դոլար, որը հավաքագրել են մեր հայրենակիցները եւ մեր ժողովրդի ընկերները։ Առանձնահատուկ ուզում եմ շնորհակալություն հայտնել այն բոլոր մարդկանց, ովքեր որ այս տարիներին անձնուրաց եւ աշխախնդիր եղել են մեր զինվորների կողքին, եւ իհարկե խոնարհվել մեր ուժանձնակազմի, որը որ գիշերցերեք տղաների ամոքիչ եւ բուժական աշխատանքներում ջանք ու երանք չի խնայել։ Այս ընթացքում մեզ հաջողվել է բազմաթիվ ծրագրեր իրականացնել, և թիմը, որը որ իրականացրել այդ ծրագրերը, այսօր կազմում է շուրջ 300 հոգի, 300 աշխատատեղի մասին է խոսքը, նաև գնում տնտեսության հետ կապված։ Ստեղծվել է մի կոթող, որը որ այսօր խորհրդանշում է մեր ազգի արժանապատվությունը, մեր վերաբերմունքը մեր զինվորներին, մի կոթող, որը որ կարողացել է համախմբել հայ ժողովուրդը ներդաշնակ և բացարձակ ապաքաղաքականացված, մի կոթող, որը որ կարողացավ հույս ու հավատներ շնչել, և այսօր այդ հաստատությունը իր 4-ամյա հոբելյանի օրը նաև այս բաժինն է բացում, որը մեր հարգարժան գործընկերների աջակցությամբ, մեր սիրելի բարերարների անձնակազմի հետ մեկտեղ կարող ենք այսօր արդեն ասել, որ Հայաստանում այլևս կգործի գանգուղեղային տրավմաների և ծանր վիճակում հայտնված մեր տղաների բուժական ամբողջ ընթացքը ապահովող մի հարթակ։ Ես ուզում եմ շնորհակալությունս հայտնեմ մեր բոլոր գործընկերներին, բայց առանձնահատուկ մեր Ամերիկայի ժամանած գործընկերներին, որոնք մեզ հետ են, որոնք կազմակերպել են այս ամենը, և կարծես թե այս տղաները ծնողի բացակայություն չտեսան, թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս։ Եվ խոսքս իհարկե փոխանցեմ մեր հարգարժան նազին, որը որ կարծում եմ, որ կհագեցնի արդեն ձեր հետաքրությունը իր տվյալներով։ Այո, ես անցյալ տարի սեպտեմբերին եկա Հայաստան, և մենք ուժ շատ ծրագրեր արել եք զինվորի տան հետ միասին, բայց երբ որ Հայկուհին ինձ ասաց այս ծրագրի մասին, ես չունեի խոսք ասելու, միակ խոսք այն էր, որ Հայկուհին, մենք կօգնենք և մենք կանենք այդ գործը, մեզ համար պետք է, և եթե մեկ բան շատ կարևոր է, պետք է լինենք զինվորի կողքին և պետք է անենք այն, ինչ կարևոր է։ Սեպտեմբերին մենք գնացինք ԵՐ, հոկտեմբերին մենք գնացինք ԵՐ, և այսօր ես այստեղ եմ, և կենտրոնը արդեն բացված է։ Շնորհակալ ենք բոլոր նրանց, ովքեր իրենց շանքերը չխնայեցին, այս 3 ամսվա մեջ վերջացրեցին այս գեղեցիկ շենքը, և անոնք, ովքեր մեր կողքին են, մեր բարերարները, մեր ընկերները, մեր բարեկամները, ես խորին շնորհակալություն եմ հայտնում նրանց, որ իրենք չմերժեցին և կանգնեցին մեր կողքին, որպեսզի այսօր այս կենտրոնը բացվի։ Շնորհակալ եմ։
Ես եւս ուզում եմ նշել, որ այս գործունեության 4 տարիների ընթացքում Արմեն Մուրադյանի հետ մենք դրեցինք մի շարք խնդիրներ մեր առջև, որոնք պետք է լուծենք, եւ այս կենտրոնի բացումը այդ խնդիրներից մեկն էր, որովհետեւ բազմաթիվ զինվորներ վնասվելուց հետո մնում էին առանց պատշաճ բուժօգնության։ Իհարկե, այս կենտրոնի բացումը մեր հերթական խնդիրներ, որ լուծեցին, առաջիկայում մենք ունենք ավելի մեծ ծրագրեր, մեծ նպատակներ, որի կողքը կրկին կանգնած է ՖԱՌԵՖ հիմնադրամը։ Եվ ցանկություն ունենք ստեղծելու, այսօր ուզում եմ հայտարարել, վետերանների հոսպիտալ, որը լինելու է համադրված ծառայություններով հագեցած բազմապրոֆիլ բուժհաստատություն, որտեղ որ բոլոր տղաների բոլոր խնդիրները մեկ վայրում կլուծվեն, այն ամբողջությամբ հարմարեցված է լինելու հաշմանդամություն ունեցող անձանց, թե այն տղաներին, ովքեր կույր են, թե ունեն հոգեկան առողջության խնդիր, եւ ծրագրի ընդհանուր բյուջեն մոտ $25 million է լինելու, առաջին դրամահավաքը Միացյալ Նահանգներում արդեն անցել է, հավաքել ենք $500,000, եւ առաջիկայում մեզ սպասվում է եւս համահայկական միաբանություն այս գաղափարի շուրջ։ Ավաղ, այս բաժամունքի անհրաժեշտությունն էլ կար, որտեղ տղաներին տեղափոխում էին, անգամ եթե 4 տղա է այսօր գտնվում արտ երկրներում, մենք պետք է ասենք, որ դա ոչ միայն գումարների խնդիր է, որ այդ հսկայական գումարները գնում են այդ երկրներում, բնավ չեմ ուզենա ասել, որ այդ երկրներում հոգատարությունը բուժ պերսոնալը ավելի քիչ է, բայց վստահաբար կարող եմ ասել, որ Հայաստանում այդ հոգատարությունը կլինի ավելի բարձր։ Եվ համոզված եմ, որ նաև ստեղ կա արժանապատվության խնդիր, որ մեր զինվորը մեր երկրում, մեր Սպիտակ բանակի կողմից կարող է ստանալ բժշկական, ամոքիչ, անգամ հոգեբանական այնպիսի բուժում, որը որ համապատասխանի համաշխարհային ստանդարտների, նման բաժիններ բացելը թույլ կտա այդ հարցը օրակարգից առհասարակ հանել։ Ինչու պետք է տեղափոխվի, եթե Հայաստանում արդեն կա նման, տեսնում եք, ինչ հագեցվածության եւ ինչ պատրաստվածության բաժին։ Ինչ վերաբերվում է անձնակազմին, կարող եմ ասել, որ սա հիմնական հարստությունն է զինվորի տան, ոչ շենքային պայմանները, ոչ այդ աշխարհահռչակ սարքերը, որը մենք ունենք։ Ամենամեծ մեծ ձեռբերումը դա այդ անձնակազմն է, որը 4 տարիների ընթացքում կուռ ընտանիքի պես կարողացավ կազմակերպել աշխատանքները։